Ոստիկանության 96-րդ տարեդարձին նվիրված միջոցառումների շրջանակում էր ոստիկանության 10-33 զորամաս դպրոցականների այցելությունը։ Մայրաքաղաքի թիվ 43, 51, 181 և Էջմիածնի թիվ 9 դպրոցների 100 աշակերտների համար ապրիլի 14-ն առանձնահատուկ օր եղավ։ Նրանք ծաղիկներ դրեցին զոհված զինծառայողների հուշակոթողին, հարգանքի տուրք մատուցելով իրենց խաղաղ ու անվտանգ կեցությունն ապահովված մարդկանց հիշատակին։ Զորամասի շարահրապարակում զինծառայողների կողմից անցկացվեց ինքնապաշտպանական վարժությունների ցուցադրական պարապմունք, այնուհետև երեխաները ծանոթացան զենքի տեսակներին։ Զորամասի եկեղեցում մոմավառությունից հետո երեխաները նաև մատաղ ճաշակեցին։ Ովանդակալից օրվա շարունակությունը զորամասի գեղարվեստական ինքնագործունեության խմբի համերգներ։ Զինծառայողների համար ելույթ էին պատրաստել նաև դպրոցականները։ Զորամասի նախաձեռնությունը հասավ նպատակին։ Երեխաները իրենց հետ տարան օրվա խորհուրդը։ Ոստիկանն իրենց պահապանն է, ընկերն ու բարեկամը։